Որպես սկսում ենք Ռաֆայել Նազարյանի հետ խաղի ասուլիսը, խաղի մասին։ Խաղի մասին բաժանեմ երկու մասի, միանգամից ասեմ, առաջի խաղակես, երկրորդ խաղակես։ Առաջ խաղակեսում ոչ կարճապահ էին խաղում, ոչ ագրեսիվ, կարծում եմ, բայց երկրորդ խաղակեսում հոյակապ շատ լավ խաղացինք, շատ լավ պահեր էինք ստեղծում, իհարկե հակառակորդն է հակագրողներով պահեր ստեղծում էր, բան չունեմ ասելու, բայց այն առումով, որ մեր թիմը ինչպես է հարձակվում, ինչպես էր պաշտպանվում, ուղղակի պահերը չօգտագործեցինք։ Խաղում ենք փորձառու թիմի դեմ, բայց կարծում եմ, որ մեր խաղի մեջ պրոգրեսիվ զարգացում կա, ու ես գոհ եմ ու շնորհակալ եմ իմ ֆուտբոլիստներից, որ բացի նվիրումից իրանք նաև խաղից խաղ ցույց են տալի, որ իրանց որակական առումով բարելավում են իրանց որակները, խաղային որակները։ Այս տեմպերով շարժվելու դեպքում մենք կհասնենք մեր տրամաբանական հանգուցալ լուծմանը։ Մի խոսքով, ես շատ գոհ եմ ֆուտբոլիստներից, շատ։ Արման Մելիքսեցյանի բացակայությունը։ Արման Մելիքսեցյան հիվանդացել է, չէր կարող մասնակցել, հույսով ենք, որ ամսի 24-ին կարողանա մասնակցի, հարցականի տակ է կարող մասնակցի, թե չէ, բայց ուզում եմ շեշտեմ, որ մեր դարպասապահը փայլուն խաղաց, Միչայելոց առաջի խաղն էր, շատ վստահ, իհարկե սխալներ կարա լինի, բայց ինքը ես կարծում եմ ոչ մի սխալ ցույց չի տվել, ես շատ ուրախ եմ, որ Էրիկ Մելիքսեցյան ունեցավ իր շանսը խաղալու, Արմանին էլ առողջություն ենք մաղթում։